Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, լինելով Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհրդի կողմից Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի քաղաքացիական եւ վարչական մասնագիտացման դատավորի թափուր տեղի համար առաջադրված թեկնածու եւ օգտվելով ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքի 135-րդ հոդվածով ընձեռնված հնարավորությունից հանդես եմ գալիս կարճատև ելույթով, որոշակի դիտարկումներ անելով Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանին վերապահված գործառույթային շրջանակներում արդարադատական առաքելության առանձին ասպեկտների շուրջ։ Քաղաքացիական շրջանառության մասնակիցների սուբյեկտիվ քաղաքացիական իրավունքների լիարժեք ու համակողմանի պաշտպանության գործում առանձնահատուկ կարևորություն ունի դատական համակարգի արդյունավետ գործարկումը, ինչը պետք է ինստիտուցիոնալ եւ գործառույթային մակարդակներով ներառի դատական ատյաններից յուրաքանչյուրի նպատակայնությունն ու խնդիրների իրացվելիությունը։ Վճռաբեկ դատարանն իրեն վերապահված գործառույթային շրջանակներում միայն կարող է ներազդել երկրում արդարադատական գործունեության բարելավման եւ իրավական համակարգի կատարելագործման գործընթացների վրա։ Դրա համար վճռաբեկ դատարանը պետք է օժտված լինի համարժեք գործիքակազմով եւ միայն այդ գործիքակազմի գործադրմամբ նա կարող է կատարել իր որպես բարձրագույն դատական ատյանի արդարադատական բարձր առաքելությունը։ 1995 թվականին Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ վճռաբեկ դատարանին վերապահված էր ընդամենը միայն օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու գործառույթ։ 2005 թվականին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխություններով նախատեսվեց Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի նոր եւ բոլորովին այլ գործառույթ, այլ օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունն ապահովելը։ Վճռաբեկ դատարանի գործառույթային զարգացումն ապահովվեց 2015 թվականի Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նոր խմբագրությամբ, երբ օրենքների միատեսակ կիրառությունն ապահովելու գործառույթը զուգորդվեց մարդու իրավունքների եւ ազատությունների խախտումները վերացնելու գործառույթի հետ։ Աներկբա է, որ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի գործառույթային ներկա կարգավիճակը վերջին 3 տասնամյակներում Հայաստանի Հանրապետության անկախացումից ի վեր հանդիսանում է Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի կառուցողական էվոլյուցիայի արդյունքը։ Վճռաբեկ դատարանի գործառույթային երկու փոխկապակցված ուղղություններին անդրադառնալով արժանվույն գնահատելով տարիների ընթացքում վճռաբեկ դատարանի գործունեությունը դատական իշխանության ամրապնդման եւ ընդհանրապես պետական շինարարության գործում փորձենք ուրվագծել նաեւ անելիքները, նշել այն գործիքները, որոնց գործադրմամբ նպաստ կապահովենք բարձրագույն դատական ատյանի գործունեության արդյունավետության բարձրացմանը։ Վճռաբեկ դատարանն օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությամբ ապահովում է օրենքների ընդհանրություն, օրենքի առաջ հավասարություն, իրավական որոշակիություն, իրավական համակարգի կայունություն եւ համակարգայնություն։ Օրենքի միատեսակ կիրառությունն առանցքային է օրենքի առջև հավասարության սկզբունքի համար։ Հակասական դատական ակտերի շարունակ ընդունումը կարող է իրավական անորոշության վիճակ ստեղծել, ինչը կարող է նվազեցնել հանրային վստահությունը դատական համակարգի հանդեպ։ Հանրային բարձր վստահությունն իրավունքի գերակայության վրա հենվող պետության առանցքային բաղադրիչներից է, եւ հանրային բարձր վստահության ապահովումը այդքանով դառնում է հույժ կարևոր։ Օրենքի միատեսակ կիրառությունը նպաստում է դատարանների նկատմամբ հանրային վստահության աճին եւ խթանում է արդարացիության ու արդարության վերաբերյալ հանրային ընկալումները։ Եթե կողմերի համար նախորոք հասկանալի լինի, թե ինչ իրավիճակում են իրենք գտնվում, դատարան դիմելը գուցե նրանց առաջին ընտրությունը չի լինի։ Նախադեպային նշանակության որոշումով լուծված գործերով հստակ, հետևողական եւ վստահելի կանոնների սահմանումը կարող է նվազեցնել վեճերի լուծման հարցում դատական միջամտության անհրաժեշտությունը։ Վերջին տարիներին դատական համակարգի համար իսկական մարտահրավեր է դարձել դատարանների գետ ծանրաբեռնությունը։ Այդ ծանրաբեռնվածության պատճառները շատ են, փոքր չեն նաև այդ պատճառների չեզոքացման ուղղված ներազման միջոցների ընտրանին, որոնց մասին դեռ առիթ կունենանք խոսելու ծրագրային այս հակիրճ ելույթից հետո ենթադրաբար հարցերի եւ պատասխանների շրջանակներում, սակայն վճռաբեկ դատարանի գործառույթային իրացման խնդիրը ներկայացնելու շրջանակներում
Ցանկանում ենք շեշտել, որ օրենքների եւ այլ իրավական ակտերի միատեսակ կիրառությունն ապահովելը նաեւ ծանրակշիռ մեխանիզմ է դատարանների ծանրաբեռվածությունը էականորեն նվազեցնելու ցկտումներում։ Այսպիսով կարելի է փաստել, որ օրենքների եւ այլ իրավական ակտերի միատեսակ կիրառությունն ապահովելուն ուղղված ջանքերը ոչ միայն միտված են լինելու բարձրագույն դատական ատյանի գործառույթային առաքելության իրականացմանը, այլև ունենալու են ավելի լայն համակարգային նշանակություն, նպաստելով դատավորների եւ դատարանների անկախության ապահովմանը, քանզի ծանրաբեռնվածության նվազեցումը նաեւ բերում է աշխատանքի արդյունավետության բարձրացման, բարձր արդյունավետությունը ինքնին գեներացնում է հանրային բարձր վստահություն եւ հարգանք դատական համակարգի հանդեպ եւ վերջինս էլ հենց դատավորների եւ դատարանների անկախության բաղադրիչն է հանդիսանում։ Հենց նման իրավական անկալում է դրված նաև մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի մեկնաբանման հիմքում, որը վերաբերում է արդար դատականության կամ որ նույնն է արդարադատության արդար իրականացման իրավունքին։ Արձանագրելով օրենքների եւ այլ իրավական ակտերի միատեսակ կիրառության համակարգաշեն նշանակությունը, մեզ համար նույնպիսի նշանակություն է ստանում նաև այս գործառույթի իրացման կատարելագործման ուղղված գիտագործական համակ ջանքերը, որոնց կփորձենք առանձնանալ ստորև, իհարկե հեռու մնալով այն հավակնությունից, թե ներկայացնելու ենք անհրաժեշտ գործիքների վերջնական կազմը։ Հետևում ենք այն համոզմունքին, որ ճանաչողությունը պրոցես է, որն ունի սկիզբ, սակայն ոչ ավարտ, եւ մենք անվերջ գնում ենք ճանաչողության, երբեք չսպառելով այն։ Օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունն ապահովելու Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի գործառույթը իրավական համակարգը զարգացնում է ըստ էության դատական նախադեպի արմատավորման ճանապարհով։ Հայաստանի Հանրապետությունում վճռաբեկ դատարանի որոշումները չեն հանդիսանում պարտադիր ուժ ունեցող նախադեպեր, այդպիսիք կոչված են ապահովելու ընդամենը օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը, ասել է, թե հանդիսանում են ուղենիշային կամ մեկնաբանող նախադեպեր, որոնք պարտադիր են ստորադաս դատարանների համար այնքան ժամանակ, քանի դեռ ստորադաս դատարանները նույնանման փաստերով այլ գործով չեն հիմնավորել վճռաբեկ դատարանի օրենքի մեկնաբանություններից տարբերվող մեկնաբանությամբ հանդես գալու իրենց դիրքորոշումը։ Ուղղակիորեն այդպես էլ սահմանվում է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրքի սահմանադրական օրենքի 10-րդ հոդվածի 4-րդ մասում։ Հատուկ ցանկանում ենք նշել, որ պարտադիր ուժ ունեցող նախադեպերը նորմաստեղծ նախադեպեր են, որոնք վկայում են այն մասին, որ դրանցով դատարան ըստ էության նաև իրավաստեղծ գործունեություն է իրականացնում, իսկ ուղենիշային նախադեպերով դատարանը ընդամենը միայն մեկնաբանում է օրենքի նորմը եւ ոչ ավելին։ Հայրենական իրավագիտական առանձին շրջանակներ պաշտպանում են այն տեսակետը, որ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի որոշումներով կարող են թողարկվել ինչպես նորմաստեղծ, այնպես էլ մեկնող նախադեպեր, եւ պարադոքսն այն է, որ վճռաբեկ դատարանի քաղաքացիական գործերով նախադեպային պրակտիկայում հանդիպում ենք իսկապես նորմաստեղծ նախադեպերի։ Նման մոտեցումը կոնֆլիկտային է իշխանության երեք ճյուղերի բաժանման եւ օրինականության համատեքստում, քանի որ իրավաստեղծ գործունեության իրականացման հանրային ծառայությունը իշխանության օրենսդիր թևի իրավունքն է, մոնոպոլ իրավունքն է, եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 6-րդ հոդվածի միջով պետական մարմինները իրավասու են կատարելու միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքներով։ Դատարանն ընդամենը միայն պետք է մեկնաբանի օրենքները եւ ավելի շուտ պետք է ընթանա հենց ուղենիշային կամ մեկնաբանող նախադեպերի գեներացման ուղղությամբ։ Վճռաբեկ դատարանի ուղենիշային նախադեպը չի սպառնում ստորադաս դատարանների անկախությանը, ընդհակառակը, ուղենիշային նախադեպը մի կողմից ապահովում է օրենքի միատեսակ կիրառությունը, մյուս կողմից չսահմանափակելով ստորադաս դատարանների ազատությունը վճռաբեկ դատարանի մեկնաբանությունից շեղվելու հարցում, դրանով իսկ ապահովում է իրավունքի զարգացումը։ Ուղղակիորեն այդ դիրքերից է ելնում նաև Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը ԵԴԽԽ, նշելով, որ պայքարը հանուն հավասարության, օրենքի միատեսակ մեկնաբանության եւ կիրառության չպետք է հանգեցնի իրավունքի զարգացմանը խոչընդոտելու։ Հետևաբար նմանատիպ գործերը, նմանատիպ դատական ակտերով կարգավորելու պահանջը չպետք է դասվի բացարձակ հասկացությունների շարքին։ Նախադեպի զարգացումն ինքնին չի հակասում արդարադատությանը,
Իսկ նախադեպի ձևավորման ու տեղայնացման ձախողումը կարող է վտանգել բարեփոխումների եւ բարելավման ընթացքը։ Փոփոխությունները հասարակության կյանքում կարող են առաջացնել օրենսդրությունը նորովի մեկնաբանելու անհրաժեշտություն եւ դրանով բեկանել գոյություն ունեցող նախադեպը։ Ուղենիշային նախադեպից շեղվել հնարավոր է նաեւ օրենքի նախորդ մեկնաբանությունը բարելավելու կարիքներից ելնելով։ Թեև դա կարող է տեղի ունենալ միայն նախորդ նախադեպը բեկանելու խիստ անհրաժեշտության պայմաններում։ Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհրդի ԵԴԽԽ-ի կարծիքով իրավական որոշակիության եւ կանխատեսելիության նկարտումները պետք է ամրապնդեն այն վարկածը, որ բավարար նախադեպերով կարգավորված իրավական խնդիրը կրկին բարձրացնելու կարիք չկա։ Հետևաբար ինչքան ավելի կարգավորված է նախադեպով խնդրու առարկա հանդիսացող իրավական հարցը, այնքան ավելի մեծ է դատավորի բեռը տվյալ նախադեպից հեռանալու նպատակով համոզիչ հիմնավորում գտնելու գործում։ Շեղումը կարող է տեղ ունենալ, երբ դատավորը տեղյակ է, որ կայացված դատական ակտը տարբերվում է նախադեպայինից եւ կարող է պատշաճ կերպով բացատրել, թե ինչու արկա նախադեպը այլևս կիրառել չէ։ Միայն այս դեպքում կարելի է որոշել նման շեղումը եղել է ողջամիտ, թե եղել է անուշադրության կամ չիմացության հետևանք։ Ավելին, իրավունքի իրական զարգացումը հնարավոր է միայն այս ճանապարհով։ Վերը նշված պահանջներին չհամապատասխանելը կարող է դիտվել որպես կամայականություն, որը հանգեցնում է արդար դատաքննության իրավունքի խախտման։ Հատուկ ցանկանում ենք զգուշանալ եւ շեշտել, որ իրավունքի ներառյալ նախադեպային իրավունքի իմացությունը դատավորի ձեռնհասության եւ ջանասեյության խնդիր է, բայց խոչընդոտներ չպետք է ստեղծվեն այն դատավորի առջև, ով գործում է բարի կամքով եւ գիտակցաբար ու ողջամիտ պատճառաբանությամբ շեղվում է ձևավորված նախադեպից, այն փոփոխելու նպատակով։ Նման շեղումը չպետք է առաջացնի կարգապահական տույժ կամ ազդեցություն ունենա դատավորի աշխատանքի գնահատականի վրա եւ պետք է դիտարկվի որպես դատական իշխանության անկախության բաղադրիչ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրենքների եւ այլ իրավական ակտերի միատեսակ կիրառությունն ապահովելը ինչպիսի կարևորություն ունի իրավական համակարգի զարգացման համար, արդիական է դառնում նոր այնպիսի մեխանիզմների գեներացիան եւ ներդրումը, որոնք կարող են նպաստել հիշյալ գործառույթի արդյունավետ իրականացմանը։ Միանգամից նշենք, որ այս հարցի առնչությամբ կիրառելի են 3 արդյունավետ եւ փոխլրացնող մեխանիզմներ, որպիսիք են հանդիսանում ֆորմալ, այսպես կոչված ֆորմալ, կիսաֆորմալ եւ ոչ ֆորմալ մեխանիզմները։ Ֆորմալ մեխանիզմները Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարան գործին մասնակցող անձանց, ինչպես նաև օրենքով նախատեսված դեպքերում գլխավոր դատախազի եւ նրա տեղակալների բողոքների հիման վրա հարուցվող վարույթներն են, որոնք ամենաանմիջական ազդեցություն ունեն օրենքի միատեսակ մեկնաբանության եւ կիրառության համար։ Կիսաֆորմալ մեխանիզմի մասին են վկայում բարձրագույն դատական ատյանի եւ ստորադաս դատարանի դատավորների կանոնավոր հանդիպումները։ Նման հանդիպումները կարող են ունենալ ոչ ֆորմալ կամ որոշակի չափով կարող են ունենալ ոչ ֆորմալ բնույթ կամ որոշակի չափով կարող են ինստիտուցիոնալացվել։ Մեր գնահատմամբ պետք է ինստիտուցիոնալացվեն վճռաբեկ դատարանի դատավորների եւ ստորադաս դատարանների դատավորների թեմատիկ հանդիպումները որոշակի պարբերականությամբ։ Ինչի արդյունքում ստորադաս դատարանի դատավորներին կփոխանցվեն կայուն համոզմունքներ ուղենիշային նախադեպերով օրենքների միատեսակ կիրառություն ապահովելու հարցում։ Ավելին, որպես այդ թեմատիկ եւ պարբերական հանդիպումների արդյունք պետք է գեներացվի ուղեցույցների մշակումը։ Նման ուղեցույցների հրապարակումը, որն ուշադրությունը կենտրոնացնում է կիրառելի սկզբունքների վրա, դրա գնահատումը գոյություն ունեցող նախադեպին համապատասխան թողնելով դատավորի հայեցողությանը, կարող է համարժեք արդյունք ապահովել։ Ասվածից չի հետևում, որ նման գործընթացներ չեն ընթանում։ Նման գործընթացներ ընթացել եւ ընթանում են, խնդիրը միայն դրանց ինստիտուցիոնալացման եւ գիտական բաղադրիչի մեծացման մեջ է, եւ որը լավագույն գրավականը կհանդիսանա օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառություն ապահովելու ցկտումներում։ Զուտ ոչ ֆորմալ մեխանիզմները, մասնավորապես դատավորների միջև ոչ ֆորմալ խորհրդատվություններն են, որոնք փորձում են կոնսենսուս ձեռք բերել դատավարական եւ նյութական իրավունքի որոշակի հարցերում, երբ գործնականում նախադեպով տարբերություններ են արձանագրվում։
Շարունակական իրավաբանական կրթությունը եւ դատավորների վերապատրաստումը չափազանց կարեւոր են նախադեպի միասնականությունն ու կանխատեսելիությունն ապահովելու համար։ Պակաս մտահոգիչ է այն հանգամանքը, որ օրենքները թեև նախատեսում են կարգավորումներ, սակայն կիրառվում են իրավունքի վերացական կամ շրջանակային ինստիտուտներ, շատ հաճախ օտարերկրյա կամ միջազգային օրենսդրությունից փոխառված, որոնք անորոշության եւ անկանխատեսելիության ռիսկեր են ստեղծում իրավակիրառ պրակտիկայի ներառյալ դատական պրակտիկայի համար։ Օրենքների միատեսակ կիրառումն ապահովելու իրավունքը զարգացնելու իր գործառույթային ձգտումներում վճռաբեկ դատարանի համար լավագույն նեցուկ կարող է հանդիսանալ իրավունքի գիտությունը, իրավունքի դոկտրինան։ Բավական է միայն աչքի անցկացնել ժամանակակից ինտեգրվող աշխարհում օրավոր ծավալվող միջազգային մասնավոր շրջանառությունը կարգավորող Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 12-րդ բաժինը, որը վերաբերում է միջազգային մասնավոր իրավունքին, կհանդիպենք այնպիսի մասնավոր իրավական ինստիտուտների, որոնց բացահայտումը եւ միատեսակ ընկալումը հնարավոր կլինի միայն գիտական խորը ուսումնասիրությունների եւ վերլուծությունների հիման վրա։ Դա նշանակում է, որ բարձրագույն դատական ատյանը իր գործառույթային արդյունավետության համար կարիք ունի գիտական վերազինման, ինչպես դատավորների մշտական պրոֆեսիոնալ կատարելագործման, այնպես էլ կառուցվածքային բարեփոխումների միջոցով։ Աներկբա է, որ որքան կարևոր է օրենքների միատեսակ կիրառություն ապահովող նախադեպեր ստեղծելը, նույնքան կարևոր է այդ նախադեպերի վերաբերյալ տեղեկատվության ներկայացման հաշվետվությունների պատշաճ համակարգի առկայությունը։ Վճռաբեկ դատարանի հրապարակվող նախադեպային ուղղվածության որոշումներն անհրաժեշտ են, որ ոչ միայն կողմերը տեղեկանան որոշման մասին եւ կարողանան այդ որոշումը ներկայացնել ապագա գործերում, այլև որ ստորադած դատարանները, փաստաբանները, դատախազները, գիտնականներն ու ընդհանրապես ողջ հանրությունը տեղեկանան դրանց բովանդակությանը։ Այդ ուղղությամբ կարևոր աշխատանքներ տարվել եւ տարվում են վճռաբեկ դատարանում, սակայն այդ համակարգը մշտապես կատարելագործելու անհրաժեշտություն ունի։ Այս հարցում միջոցների ընտրությունը խիստ անհատական է եւ նախադեպերի վերաբերյալ տեղեկատվության հրապարակման ոճը եւ ձևաչափը կախված են երկրում իրավակարգավորման ձևավորված ավանդույթներից։ Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը ԵԴԽԽ-ն ընդգծում է, որ պատշաճ ուշադրություն պետք է դարձվի գործի փաստական հանգամանքներին եւ համատեքստին, որպեսզի հրապարակվող որոշման հետագա օգտագործումը անհարկի կերպով չկապվի այն գործերին, որոնց հանգամանքները բավարար նմանություն չունեն քննված գործի հանգամանքներին։ Հայաստանի Հանրապետությունում անցնող տասնամյակի ընթացքում հրատարակվել են վճռաբեկ դատարանի որոշումների թվով 12 ժողովածուներ, որոշումների ամփոփագրերով, իրենց ներածությամբ կամ սեղմագրերով եւ փաստերի նկարագրությամբ, սակայն գիտական հայացք ցկելով կատարված հսկայածավալ այդ աշխատանքի վրա նկատում ենք, որ դրանցում դեռևս լուրջ գիտական ջանքեր են պահանջվում պարզ, հասկանալի, ընկալելի եւ համակարգված նյութ ներկայացնելու ուղղությամբ։ Այն դեպքում, երբ նախադեպերը չափազանց ծավալուն են, ներկա համակարգով դրանց հրապարակումը հնարավորություն չի տալիս դատավորներին, իրավաբաններին, գիտնականներին եւ հանրության հետաքրքրվող լայն շրջանակներին արդյունավետորեն հետևելու գործունեության ընթացքին։ Նման հանգամանքներում պետք է կարևորություն տալ այնպիսի համակարգի առկայությանը, որը կառանձնացնի հետագա կիրառության տեսանկյունից արժեք ներկայացնող եւ բարձր կարևոր չափորոշիչներով հագեցած գործերը, օրինակ հենանշային գործերի հավաքածուի տեսքով, եւ կապահովի դրանց հրապարակումը նպատակ ունենալով խթանելու հետագա օգտագործումը։ Հարգելի պատգամավորներ, օրենքների միատեսակ կիրառության գաղափարը հասցեագրված չէ միայն դատական համակարգին, եւ դրա միակ պատասխանատուն էլ միայն վճռաբեկ դատարանը չէ։ Օրենքների միատեսակ կիրառության գաղափարը հասցեագրված է պետական իշխանության բոլոր օրենսդիր, գործադիր եւ դատական ճյուղերին։ Նաեւ այս տեսանկյունից իշխանության ճյուղերը զգուշացնեմ, որ 1 րոպե է մնացել։ 1 րոպե է մնացել ժամանակը։ Սպառվում է։ Ես կաշխատեմ։ Շնորհակալություն։ Նաև այս տեսանկյունից իշխանության ճյուղերը փոխկապակցված են եւ միմյանցից կախված, քանզի պարտավոր են ապահովել ողջամիտ օրենքների մշակումը եւ դրանց արդյունավետ իրականացումը։ Օրենքը պետք է լինի հնարավորին չափ հասկանալի, կանխատեսելի եւ հետեւողական, իսկ այն դրամաշակելիս օրենսդիր մարմինը պետք է հաշվի առնի այն ոլորտի նախադեպը, որի սպասարկման ոլորտում օրենսդրությունը դրամաշակվում է։ Համաձայնելով մի կողմից, որ
խորապես կարգավորված ժամանակակից հասարակությունում դատաիրավական բարեփոխումների գործընթացն անխուսափելի է, միևնույն ժամանակ ցանկանում ենք նշել, որ օրենսդրության հաճախակի եւ երբեմն նաեւ շուտապույտ փոփոխությունները բացաբար են ազդում օրենսդրության որակի իրավական որոշակիության վրա։ Լրամշակումների մասնակի բնույթը եւ օրենքների լրամշակումների արդյունքում առաջացած խճճվածությունը թույլատնում են իրավական որոշակիության սկզբունքը։ Եթե օրենքը տրամաբանական է, ներողություն եմ խնդրում, ժամանակը սպառվեց, ինչպես զգուշացրել էի։